klasik. Es ist schiess, als die Nazin helle Semmerschkeet. Ach, schade, aber weil wie Pönze. Es skurriki knabowel. Ja, das skurriki geht gar nicht in Semmerschka Bovi, oder man jetzt Misa schalten. Es ist, als so nicht geht, Elitar Semmerschkena. Semmerschki Elitar, Wolna? Asse. Nach sra schöchke tachtna kitsch. Սրա կլեպը ոսկու բաժարում կանես լոմի տեղ հասնես, բաճարող ընձրանից լաց է լովա բաժավում։ Կարոչ է եսի վուլա, մենակ մանիտոր չունի։ Հա մորացա ասի, այս էլիտարը հատուկ չարտելու ձև ունի։ Իյա։ Նայի։ Սեմիչկի ատ Սոնիչկի ապրանքատեսակը գրավում է հայկական շուկան։ Աղբր մետ թեմայիս դուրս բան ասեմ էլի։ Են քարտուղար ու տասա, դու մետ ընենց ավեսով ընգիրույի վեկալ է, թեն քաղակիս դուրս մի կիս չրտենք բրտենք։